Իրավական շաբաթ։ Վարորդների շահերից բխող նոր որոշում վճռաբեկ դատարանի կողմից արդյոք կնվազեն կանգառի եւ կայանման կանոնների խախտման վերաբերյալ տուգանքները։ Քրեական նոր օրենսգրքում փոփոխվում է պատժի համակարգը, ավելանում են ավանդանգության միջոցները ու առանձնացվում է գույքի բռնագրավումը որպես նոր ինստիտուտ։ Ճանապարհային ոստիկանության կողմից նշանակված վարչական տույժերի զգալի մասը վերաբերվում է կանգառի և կայանման կանոնների խախտումներին։ Փաստաբանները նշում են, որ շատ դեպքերում վարչական մարմինը տուգանելիս իրավախախտման վերաբերյալ բավարար ապացույցներ չի ունենում, իսկ տվյալ դեպքերում չփորատված կասկածները չեն կարող մեկնաբանվել ի վնաս քաղաքացու։ Այս հարցին է անդրադարձել վճռաբեկ դատարանը նոյեմբերի 27-ին կայացած իր որոշման մեջ։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Փաստաբան Լուսինե Վիրաբյանին ճանապարհային ոստիկանությունը երկու անգամ տուգանել էր ավտոմեքենան ոչ ճիշտ վայրում կայանելու համար, հղում անելով վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124-րդ հոդվածի 21-րդ մասին։ Փաստաբանը, սակայն, վստահ էր, որ չկան իրավախախտումը հիմնավորելու բավարար ապացույցներ և դիմեց դատարան։ Տվյալ հոդվածը նախատեսում է, որ կանգառը արգելվում է միայն այն դեպքում, եթե դա կապված չէ վարորդի կամ ուղևորի առողջական վիճակի կամ մեքենայի տրանսպորտային միջոցի անսարքության հետ։ Վարչական դատարանը հաստատված համարձայն հանգամանքը, որ վարչական մարմինը, այսինքն ճանապարհային ոստիկանությունը, չի ապացուցել, որ տվյալ խախտման համար չկա նշված բացառություն։ Ճանապարհային ոստիկանությունը, սակայն, առաջին Ատյանի դատարանի վճիռը բողոքարկել էր և վերաքննիչ դատարանը բավարարել էր բողոքը։ Փաստաբանը նշում է, որ բացի իրավախախտումն ապացուցված ճանաչելը, վերաքննիչ Ատյանը թույլ էր տվել ծայրահեղ կոպիտ խախտում։ Իրեն պարտավորեցրել էր վճարել պետական տուրք, մինչդեռ պետական տուրքի մասին օրենքով վարչական մարմինների ընդունած ակտերը բողոքարկելու դեպքում քաղաքացին պետական տուրք վճարելուց ազատված է։ Ինչևէ, փաստաբանը այդ որոշումը բողոքարկեց վճռաբեկ Ատյանում, ինչի արդյունքում ընդունվեց վարորդների շահերից բխող նախադեպային որոշում։ Վճռաբեկ դատարան իր պատճառաբանություններով նշեց, որ միայն տեսանկարահանող սարքով արձանագրված խախտումը բավական չէ, որպիսի ակտի հիմքում դրվի։ Պատկերացրեք իրավիճակ, երբ որ ճանապարհային ոստիկանության համապատասխան տեսանկարահանող նյութը ընդամենը տևում է 10-ից 15 վայրկյան, ոչ ավել։ 10-ից 15 վայրկյանով հնարավոր չի քաղաքացու համար կամ թեկուզ վարչական մարմնի համար կամ դատարանի համար ապացույց հանդիսանը։ Արդյոք 15 վայրկյանից հետո քաղաքացին դուրս եկավ, համապատասխան նշանը տեղադրեց մեքենայի վրա որպես անսարքություն, միգուցե հնարավոր չի այլևս առաջ ընթանալ։ Փաստաբան Արամաս Կիվիրյանը նշում է, որ վարչական դատարանի վճիռներն ու վճռաբեկ դատարանի վերջին որոշումները ուղղված են վարչական վարույթի առանձնահատկություններին վերաբերող հարցի հստակեցմանը։ Մասնավորապես, վարչարարության հիմունքների և վարչական վարույթի մասին օրենքի համաձայն, վարչական վարույթը պետք է ունենա 3 փուլ՝ վարույթի հարուցում, ընթացիկ և եզրափակիչ փուլ, որը հենց ակտի կազմումն է։ Տեսանկարանող և լուսանկարանող սարքերով հայտնաբերված այդ իրավախախտումների վերաբերյալ, ուրեմն վարչական վարույթի առանձնահատկությունների այդ մասին օրենսդրությամբ, սահմանում էր, որ այնտեղ ըստ էության կա 2 փուլ, և վճռաբեկ դատարան տվյալ դեպքում հենց իր որոշմամբ արձանագրել է, որ այո, այդ օրենքում կա 2 փուլ, դա հարուցման փուլն է և եզրափակիչ փուլն է, ընթացիկ փուլ, որպես այդպիսին գոյություն չունի։ Ինչու գոյություն չունի? Որովհետև այդ օրենքը սահմանում է, որ այդ իրավախախտումը կասկածի տակ չի դրվում, այսինքն առկա է համապատասխան լուսանկար կամ տեսանկարահանող, ուրեմն այդ սարքով կատարված տեսահերիս, որտեղ հստակ երևում է իրավախախտումը, այսինքն այդ իրավախախտումը պետք է իրապես հստակ երևա, կասկած չհարուցի, ինչպիսի պայմաններում հնարավոր է, որ ընթացիկ փուլ չլինի։ Այս գործով վճռաբեկ դատարանը արձանագրել է, որ եթե կա կասկած, որ կատարվել է իրավախախտում, ապա վարչական վարույթը պետք է կատարվի 3 փուլով։ Չկային համապատասխան ապացույցներ և տվյալ դեպքում ենթադրյալ զանցանքը, որը որ վերագրվում էր, ինքը ըստ էության, այսինքն ուսումնասիրություն չեն կատարել և կողմերը լսումներ չեն անցկացվել, հնարավոր չէր տվյալ դեպքում, այսինքն անհրաժեշտ էին կատարել լրացուցիչ գործողություններ, որոնք որ չեն կատարվել բանի մասով, ապացուցման մասով, որպեսզի ապացուցվի արդյոք անձը թույլ է տվել որևիցե իրավախախտում, թե ոչ։ Փաստաբանները նշում են նաև, որ իրավախախտման փաստն ապացուցելու բեռը կրում է վարչական մարմինը, տվյալ դեպքում ճանապարհային ոստիկանության ծառայությունը։ Նա կարող է իրավախախտման փաստն ապացուցել առավել երկար տեսանկարահանման կամ դեպքի վայրում արձանագրություններ կազմելու միջոցով, սակայն եթե վարույթի ընթացքում լինեն չպարատված կասկածներ, ապա դրանք չպետք է մեկնաբանվեն ի վնաս քաղաքացու։ Հայաստանի Հանրապետության քրեական նոր օրենսգրքի նախագծում փոփոխման է ենթարկվել պատժի համակարգը։ Ավելացվել են նոր պատժատեսակներ, ինչպես նաև փոխվել է դրանց բրութագիրը։ Բացի այդ, նախագծի հեղինակները ներդրել են մի նոր ինստիտուտ՝ անվտանգության միջոցները։
Ինչ խնդիրներ կան իրավակիրալ պրակտիկայում գործող պատժի համակարգի հետ և որոնք են նոր մոտեցումները։ Ինչու են ներդրվում անվտանգության միջոցները, մանրամասնյա ռեպորտաժում։ Հանցանք կատարած անձի նկատմամբ կիրառվող պատիժը պետք է լինի արդարացի համապատասխանի հանցանքի ծանության, ինչպես նաև անհրաժեշտ և բավարար լինի նրան ուղղելու և նոր հանցագործությունները կանխելու համար։ Այս նորմն ամրագրված է քրեական օրենսգրքում, փաստաբանները նշում են, որ իրավակիրար պրակտիկայում այն չի գործածվում։ Գործող քրեական օրենսգիրքը որպես ազատության այլընտրանքային պատժատեսակ սահմանել է նաև հանրային աշխատանքները։ Մենք օրինակ ունենք հանրային աշխատանքներ պատժատեսակ, որը գրեթե չի կիրառվում շատ հազվադեպ դեպքերում, կամ կիրառվում է միայն այն ժամանակ, երբ որ մինչև 2 տարի ժամկետով ազատազրկված անձը իրավունք ունի դիմելու, դա էլ շատ դեպքերում մերժվում է, և հիմնականում պատճառաբանում են նաև նրանով, որ աշխատատեղերի խնդիր ունեն և հանրային աշխատանքների որպես պատժատեսակ կիրառումը ըստ էության դառնում է անկիրառելի, և այդ իսկ պատճառով ավելի շատ համել մեր երկրում պատժիչ քաղաքականությունն է շատ ավելի գերակայում։ Նոր քրեական օրենսգրքի նախագծում պատժի համակարգը էականորեն փոփոխվել է։ Ներառվել են եւս 4 պատժատեսակներ՝ ծնողական իրավունքների զրկելը, հանրային իրավունքների եւ ազատության սահմանափակումը, ինչպես նաեւ օտար երկրի քաղաքացում ՀՀ տարածքից վտարումը։ Այս նախագծում որթե գրվել են նոր մոտեցումներ։ Առաջին անգամ ոչ մեծ ծանրության հանցանք կատարած անձի նկատմամբ ապարգելում ազատազրկման կիրառումը։ Իսկ անչափահասների առումով առհասարակ առաջին անգամ ոչ մեծ կամ միջին ծանրության հանցագործություն կատարել դեպքում արգելում ազատազրկման կիրառումը։ Շատ կարևոր է նաև նոր քրեական օրենսգրքի այն նոր պատճառտեսակը՝ տնային կալանքը կամ ազատության սահմանափակումը, որը առաջարկվում է ու ինձ թվում է, որ բավականին արդյունավետ է այն իրավակիրառ պրակտիկայում կկիրառվի։ Քրեական օրենսգրքի նախագծում որպես նոր համակարգ ներդրվել են նաև անվտանգության միջոցները։ Ներմուծվել է գույքի բնագրավումը որպես առանցին համակարգ։ Այս հոդվածով նախագծի համահեղ ակները սահմանել են, որ հանցագործությամբ ստացված գույքի կամ եկամտի բռնագրավումը այն գույքը կամ եկամուտը անհատույց վերցնել է հոգուտ պետության, որը ձեռք է բերվել հանցագործության արդյունքում։ Լինում են դեպքեր, որ դատավճիռներով նաև գույքի բռնագրավում է։ Ես չգիտեմ դրանք ինչպես են ի կատարածվում, բայց շատ դատական ակտեր կան, ովքեր նախատեսում են նաև գույքի բռնագրավում։ Փաստաբան Իննեսա Պետրոսյանը նշում է, որ ներկայումս գույքի բռնագրավում են նախատեսում դատավճիռներով։ Այն դեպքում, երբ որ պետությանը պատճառվում է վնաս, այդ նույնը կարելի է վերականգնել քաղաքացիական հայց ներկայացնելով, այսինքն դատախազը պետական շահերի պաշտպանության իր սահմանադրական լիազորությունը իրականացնելով հարցում է եւ որպես այդպեսին վերականգնում է պետությանը պատճառված վնասը։ Գույքի բռնագրավում այն ձեւով, որ ներդրված է նախագծում, դա հետապնդում է ավելի շատ որպես անվտանգության միջոց։ Իր էությունը այն ինչ որ կար գործող օրենսգրքում ինքը պահպանել է, բայց այն ոչ թե որպես պատճառտեսակ կիրառում, այլ որպես անվտանգության միջոց։ Մեզ հետ հեռախոսազրույցում քրեական նոր օրենսգրքի համահեղ ներից Աննա Մարկարյանը փոխանցեց, որ այս պայդրությամբ աշխատանքային խումբը գույքի բնագարավումը չի դիտարկում ոչ որպես պատճատեսակ, ոչ էլ անվտանգության միջոց։ Մենք ողջորեն ցույց ենք տալիս, որ անձը հասկանալու է հետագայում հանցանքի կատարման հետ կապված հնարավոր հետևանքները։ Կանխարգելման որոշակի գործառույթ ունի բնականաբար, այսինքն որ այդ հանցանք չկատարի, բայց օրինակ տարբեր մասնագետների գնահատմամբ գույքի բնագրավումը պետք է կիրառվի նաև ապօրինի հարստացման դեպքերի ժամանակ։ Այս մասով վերջնական որոշում դեռ չկա։ Ինքը հնարավոր տարբերակ կարան լինի, որ կիրառվի բնագրավումը։ Բարձրապես ինձ նկատի ունեցեք, եթե ձեր ակնկալիքը բոլորը նախկինում, որ դուք ես աչքի առաջ ունեք, իրանք վրա այս նորմը չի դարձվել հետադարձուժի հետ կապված խնդիրներով։ Ահա այն ինչ առանձնացրել իրավական շաբաթը ձեզ համար, լրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։